սեպտեմբերի 26-ին, սրիկա ЖЭԿ-ի աշխատողները, սրիկա իրանք ունեմ ասելու։ Էս երկու պես։ Եկել էին վերևը գործ էին արել, տրուբա էին փոխել, վերևի 9-րդ հարկի բնակչի։ Ավազը մեջը տրուբեն դրել էին։ И вдруг տան մեջ նստած այդտեղից говно, говно на самом деле, կեղտը այս չէ, 20 սանտիմետր նայեք, պլինտուսից վերև, գաղ լցվավ մեր տունը։ Ստեղ նայեք ինչ ա, սա կեղտ ա, քաք ա, սա տարական ա տունը։ Հա, ուրեմն եկան բան արեցին։ Ոչ մեկը ոչ մի օգնություն ցույց չտվեց։ 15 հատ բան, թե թեշտով լցում էինք ստեղ ես ու քուրս։ Հələ նայեք, վիճակը նայեք։ Էս սա կեղտ ա, գիտեք, սա նայեք ստեղ, էս վիճակները նայեք ինչ կա։ Բան, հələ դա վաննան ա մեր Բաքուն, հələ նայեք վիճակը։ Նայեք, նկարեք, նայեք ինչ ա։ Այ, էս բանը լցրել ենք ստեղ։ Այդքան բանից հետո ոչ մեկը բայց չօգնեց, ոչ մի բան։ Գնաց, ոչ մեկ գնացել եմ։ Ես տեսա, հաջորդ օրը եկան, էլ ինչ որ աշխատանք էին կատարել, որովհետև չէին իմանում որտեղից է այդ բանը իրանք են լցրել բանը։ Եկան էս միջազգից, 27-ին սեպտեմբերի միջազգից ինչ որ բերեցին էլեկտրիկական, այդ ես իմ շլանգեր ինչ միացրեցին, այնտեղից լցվավ էլի տունը։ 2 օր իրար վրա, 2 օր այսքան էր կեղտ, ջուր չէ, կեղտ, հասկանում եք ինչ եմ Ինչ աշխատանք են անում, որ դա տենց այդ հետևանքն ա տալիս։ Եկել է, կեղտերը, ժողովրդի կեղտը լցվել է զապորատվե, բարձրացել է մեր տուն տրապով։ Էս տրապը լցվավ, այնտեղ Զուքանի տրապը, էս Բախնիկի տրապը եւ այնտեղից էլ լցվավ էլի։ Համ էս տրապը, համ է։ Լցվավ ամբողջ տան մեջ, էս խալիները շպրտել ենք, անել ենք, տարել ենք մուսորկեն ենք, թե բա ինչ անենք։ Ձեր բնակարանի հասցեն կասեք։ Իսրայելյան 37, երկրորդ մուտք, 38 բնակարան։ Դուք դիմել եք Ամենուր, ամենուր։ Ո՞ւր եք դիմել։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ դիմել եմ։ Ինչ պիտի բան անել, քաղաքապետ զանգել եմ, բոլորին էլ զանգել եմ։ Ինչ են ասում։ Որ ոչ մեկն էլ ոչ մի բան չի ասում։ Մենակ այդ բանը ասում է, Յակոբի գործը անում, Մանասյանի վեդոմստվան։ Բանը ասում եմ, արեք նկարեք, արեք նայեք, 2 մետր է, գնում եք ռայոններում եք, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից։ Ասում է, բան են արել, որ թաղապետարանը բյուջեն գումար չունի, եկող տարի բուն չհասկացա այս տարականների մեջ հաշմանդամներ մենք, ես թոքի ուռուցքով հիվանդ եմ, թոքի ուռուցքով, հասկանում եք, դուք իմ թոքը վիրահատված է, կեսը կտրած է, բանը, այդ սիրտս է ստենդավորված է չորս, շատ խնդիրներ կա, իմ մոտ մեր наследственный онкологический, պապան էլ մաման էլ մահացել են օնկոլոգիայից, մեր փոքր քուրն էլ է մահացել օնկոլոգիա, շատ ներողություն ամենա, ես իմ մոտ այդ գազերից, կեղտի գազերից, ես հիվանդանոց եմ պառկել։ Հիվանդանոց եմ պառկել, որովհետև իմ մոտ կա обструкция, знаете, обструкция, заболевание этих лёгких, обструкция։ Հիվանդանոց էլ եմ պառկել, հենա վաղն էլ կարող է գնամ էլի պառկեմ, որովհետև տեսնում եք, չէ, ադիշկես, սպազմա իմ մոտ շաբաթը 2-3 անգամ շտապ օգնություն է գալի իմ մոտ, 2-3 անգամ, 2-3 անգամ գալիս են, հիմա ես եմ սրսկում, որ բան չանեմ, ես եմ որոշ բաներ ինձ սրսկում, ես կարող եմ սրսկել, սրսկում եմ, գալիս են, որ սպազմը հանեն, թե չէ, հասկանում եք ինչ եմ ասում։ Քույրս 93 հայ առաքյալ եկեղեցու կանանց խորհրդի անդամ ա եղել, ինքը մեդալ ունի, ինքը ունի փաստաթուղթ, որը քար ա ծակում, բայց չի հանում մեդալ, որ սաղ աշխարհին ուղարկ բան անեմ, տեսնեն ինչա կատարվում։ Գարեգինը բանն էր, առաջնորդարանի, առաջնորդարան, քշա ամբողջ մթի տարիներին իրանք աշխատում էին, գնում էին ամերիկան համալսարաններ էին աշխատում, այդ օգնություններ էին ձևակերպում երեխաներին, ծնողազուրկ, երկարաշարժից բանալով, ու ունի այդ մեդալը բանը չի անում, այդ են սուրբ ա ինքը, սուրբ աղջկան կա։ Չէ, որ հանի ինչ պիտի անի, հենա արել են, չինում անտեր, սա անտեր երկրում ինչ բանի, սա անտեր երկիր ա, սա անտեր երկիր ա, այս Նիկոլին պիտի տենայի, չկարացա բան արեցի, որ Նիկոլին տենայի, ինքը լավ էլ ինձ ճանաչում ա, Նիկոլը, որ ասի, «Էս ինչ ա կատարել, հերքել է տակ մեր տուն»։ Պիտի ասի, բան անե, բերե մեր տուն զոռով։ Ոնց աներ պիտի բերե։ Կարծում ես Նիկոլը հարցերը կլուծի։ Ինչը։ Բա ո՞վ պիտի լուծի։ Բա ո՞վ պիտի այդ հարցը լուծի։ Չհասկացա։ Այդ ում են ռայոններում ամբողջ օրը դպրոց են սարքում, դպրոցի պատը սենց քերած ալնում, հիշում ես, որ գնաց դպրոցի պա ցեմենտը լավ չեն արի, պավտորի սարքել են տալի, մանկապարտեզ են սարքում, լավ ճանապարհներ են սարքում, ամբողջ օրը երեք, մյուս օրը 10 ժամ խոսում են ճանապարհներ ենք սարքում, փողոցներ ենք ռեմոնտ անում, ես իմ ինչեր ենք անում, ինչեր ենք անում, չհասկացա արա, բայց անտեր պատերազմի հաշվամատ ամեն ընտանիքը անտեր անտիրական, արեք, տեսեք ով է մեղավորներին կանչեք այդ սրիկաներին, ու 40 տարի է, այդ շենքը չի ձեռ տվել ЖԵԿ-ի կողմից, այն առաջվա իշխանությունների ժամանակ կերան, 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 հետո փախավ Ամերիկա, եկավ, դադեցին, գումարը մուծվավ ինչ որ, այդ առաջվա ЖԵԿ-ի պետը էլի, Սուրիկը։ Ուզում եմ ասեմ, մի ծախս, մի մանեթ, մի հատ մեղ չի խփել շենքի վրա, մի հատ բան չի արվել շենքի վրա։ Բա ասեմ ձեզ, ոչ մի բան։ Բա Տիգրան Ավինյանը ամեն անգամ խոսում է Տիգրան Ավինյանը կներես կոպիտուց քաք ա ուտում։ Այս բառով էլ ասում եմ, թող տենա ինքը ստեղ քաղաքապետը, ինչ բան, բազմազար, բան, էսա կուլտուրայի նախարարության շենք ա եղել, Ֆրունզիկին կողքն ա ապրել, վերևը Սամսոնն ա ապրել, ստեղ բան, Դինջն ա ապրել, գիտեք, ստեղ Ալբերտն ա, բոլորը, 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 բան, այդ շենքն ա սա եղել, բայց ոչ մի բան չի արվել։ Հիմա լիֆտը փակ ա, այստեղ լիֆտ չի աշխատել ամբողջ 40 տարվա մեջ։ Ասում ա լիֆտի փող ես պարտ, 1000 դոլար փող, 400 000 փող ես պարտ։ Ինչ եք արել, որ ես, որտից ինչ եք արել, որ ես պարտք լինեմ։ Բա լիֆտ չի աշխատել, գիտեք, իրանք թազա է ЖԵԿ-ը, էլի, թազա են իրանք, էս Նիկոլն եկավ, բերին, նա Գնելին կանչեց, եկավ, Գնելին նստավ, ասում ա, Սարգսյան Գնելը եկավ, ասում ա, բան ա, դրանք ընտրովի են, անձեռնամխելի են, Հիսուս Քրիստոս, բա, այդ բաները, ЖԵԿ-ը, համատիրության բանը, ընտրովի, արա ով է ընտրել, ես դրանցից ոչ մեկը դրանց մարդ չի ճանաչում շենքից, ինչ ընտրովի են, անձեռնամխելի են, բոժե մոյ, հասկանում եք ինչ եմ ասում, բա, հələ դու տես ինչ օր ենք հասել, անձեռնամխելի են, ինչ ուզում են անում են, բեսպրիձել ա, բեսպրիձել, արել եք, քողը աշխատել եք, իմ տունը քանդել եք իմ վրա, արեք սարքեք, հասկանում եք ինչ եմ ասում։ Բա Փաշինյանը խոնարհվում էր ժողովրդի առաջ, ասում էր հպարտ ժողովուրդ։ Տիկին ջանի, ժողովուրդ հպարտ, ես իր ընտանիքին էլ լավ գիտեմ, ես սաղ օրը շփվել եմ իր աղբոր հետ ստեղ։ Սաղ օր մոտ եմ էլ իր աղբոր հետ։ Հա, էս ինչ ա կատա, էս իա բան հենա տես, ֆակտ լիցո։ Ասում քեզ, տարականների բանի տակ, ստեղ տարականներին է, ամբողջ օրը տարականների, հեսա նայ, չես հավատում, մի րոպե, մերի։ Արդեն 25 հատ սրանից ենք արել, որը արժի 600 դրամ ա, 25 հատ ամբողջ օրը տարականների հետևից ընկած, բան եք, բա հասկացաք ինչ եմ ասում, մենակ տարականների չի, հələ նայեք, այս բանը, դե չեք տեսնում ինչ աստեղ բան եղել, աբոյով, մաբոյով, այնքան կեղտ ա լցվել բանի մեջ, ես ու քուրս ոչ մեկը չեն օգնել, քուրս ընկել ա տան մեջ, պոլիկլինիկայում ռենտգեն են արել, սանջախտ էր, բան էր, լավ ա ջարդված չէր, այդ լցնելու ժամանակ ընկավ տան մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին դիմում եմ, որ արդեն ուրիշ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ դիմել եմ, ամենուր դիմել եմ, TikTok-ում էլ կա, պրոսմոտրերն էլ կա, ոչ մի արդյունք, ոչ մի մարդ իմ դուռը չի զանգել, ոչ մի, իսկ այդ սրիկաները գումարը բացում են, դու այդքան փող ես պարտ, թե ինչ են արել շենքի վրա, պետք է աշխատանք կատարես, չէ որ փող բան անես, եթե բան չեն արել, ինչ գումարի մասնախոս կա, եկել են այնքան թուրքից բեթար են դրանք, ինչի համար մի վեդրո բան չարեցին, չօգնեցին մեզ, քուրս ընկավ, ջարդուխուրդ եղավ, հենա իր անկիտայի մեջ կա ռենտգեն երկու անգամ, ռենտգենը գրած կա, որ եղել ա բան, լավ ա ջարդված էր, լավ ա ուշի բեր, մինչև հիմա քսում ենք այդ Վոլտարենու բաները վրա, այդ դեղերը քսում ենք, по строгим наблюдениям Минздравը մեր ընտանիքը, եւ թող մեզ ապահովեն դեղերով, մենք բան, Փարոսի բան ենք, ոնց, այդ սոցիալապես անապահով ընտանիք ենք, բանով, երևի այս աղմուկից հետո ինչ որ միտեղ մի հատ շարժ եղավ, թեթև, ասում ա, թաղապետարանը ձեզ լվացքի մեքենա տվել, 40 տարի բան չի տվել, հələ նա ինչ ա ասում, ես այս հարցերով եմ բան անում, հələ ինչ երեսով են տալիս սրիկաները, այս սրիկաները, իմ հերը որ ֆրոնտ չեթար, բան չաներ, այս հիվանդությունները չէր լինի, մենք էլ այսպես կապրեինք, հասկանում եք, երեսով են տալի, գերեզման մտնեմ, աս թաղապետարանից էլ, հա, չէ, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ զանգել են, ասել են մենք իրան, տեսեք, լվացքի մեքենա ենք նվեր տվել, անցած տարի էլի, 40 տարի ա բան չեն տվել, 40 տարի ա, ոչ մի բան, Ոչ դուր են ծեծել, ոչ մեղ են խփել, ոչ բան են, ոչ մի բան չի արվել, ոչ տան վրա, ոչ պադյեզդի վրա, ոչ բան։ Էսը մենք ենք մաքրում, իրանք չեն մաքրում։ Էս պադյեզդը մենք ենք մաքրում, որովհետև չէ, փողը բան են անում ու գրում են ժողովրդի վրա բան։ Հենա աղմուկ ա, եկա շենքում, այդ իմ բանից հետո մի քիչ աղմուկ ա ելել, ուզում են դուրս գան շենքից։ 76-ի մեջ եմ, այս սրիկաներ, էս ինչ եք անում իմ քուրու աղբոր գլխին, էսի մի հատ, ասում, առողջապահության բանի ստրոգի բանի տակ, որ բոլոր դեղերը մենք ստանանք, դեռ 3 օրգանի ուռուցք ունեմ, 2-3 օրգանի ուռուցք կա ներկայիս, նու ուռուցք ռեցիդիվը թու թու թու, Բոժե սպասի, բայց կա, վաղն էլ Աստվածանի կարող է լինի, հասկանում եք, չէ՞ ինչ եմ ասում, ռեցիդիվը։ Ես, չէ, կներեք, էլի ասեմ ձեզ, խնդրում եմ, под наблюдением строгим Минздравը, под этим, թող Նիկոլը գա, գնում է, փողոց ա մաքրում, բան անում, ստուգում, դպրոց, ճանապարհ, մանապարհ, երեխա, պիտի գա էս շենք, իրա շենքն ա, իրա օֆիսի շենքն ա, ես տենց էլ շեշտել եմ, թող գա ինքը ստեղ տենա ինչ վիճակ ա կատարում մեր տունը։ Տարականների մեջ, տարականներ, ես շեշտել եմ, որ հայկական տարականների մեջ բանը քշերը չես կամ ստեղ տարական ա տունը ու բանը, ու այդ հետո մի բան էլ ասեմ, բաց կարևոր բան եմ ուզում ասեմ, ես զանգել եմ բանի, այդ առողջ ոնց ա կոչվում, այդ երկրորդ, երրորդ օրը զանգել եմ, երկրորդ օրը, պամոյեմու, զանգել եմ հիվանդությունների կանխարգելման և վերացման վարչություն կա, չէ՞, զանգել եմ, ասել եմ, որ բանա, սենց, սենց բանա, այդ մի հատ կին վերցրեց, տվեց մի հատ տղա, պատան մասնագետի, մասնագետը վերցրեց, ասեց, շատ ներողություն, դուք ճիշտ եք, բայց մեզ մոտ չկա, դուք ճիշտ եք, ասեց, չկա, դեզինֆեկցիոն ծառայություն չկա։ Հասկանում եք դա ինչ ա, միլիոնից ավել քաղաք ընկել են շենքում, դպրոցում մանկապարտեզ են սարքում, էս սրիկաները, չկա դեզինֆեկցիոն ծառայություն, միտեղ համար է, հետո վերցրեց, ասեց, աղբեր ջան, մենք մեկ բան ենք, գալիս ենք, բլոջ մլոջ ենք սատկս, բան, հասկացաք, այդ, ու չկա, իրոք եմ ասում, բառի բուն մաս, գերեզման մտնեմ, ասեցին, չկա, սա, այդպիսի ծառայություն, բան չկա, կոմունիստների վաղ շաբաթը մեկ էդ դեզինֆեկցիա էին անում, այն բան։